Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Շարունակում ենք մեր սերտողության ընթացքը, սիրելիներ։ Այսօր մենք խոսենք Հեսուի մասին, Հեսուի գրքի մասին։ Ավարտեցինք Մովսեսի 5 գրքերը, հիմա Հեսուի մասին խոսենք, Հեսու գրքի։ Ամեն բանից առաջ եկեք աղոթք անենք, Տիրոջ ներկայությունը խնդրենք ու խոսենք սիրելիներ։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Բարի ու արդար մեր Տեր, մենք գոհանում ենք քեզանից, մենք խոնարհում ենք միմիայն քո առաջ իմ Տեր, որտեղ դու բարի ես, որտեղ դու ամեն մարդու փրկությունն ես ուզում իմ Տեր, ու խնդրում ենք քեզանից ամենակարող իմ Տեր, որ դու կապնես ամեն մի մարդու սրտի, ամեն մարդու մտքի ամենակարողար, ով որ լսում է այս սերտողության խոսքերը, դասընթացները ովքեր որ տեսնում են ամենակարող իմ Տեր, կպնես նրանց մտքին ու սրտին, բացանես նրանց հոգևոր մտքի աչքերը ամենակարող իմ Տեր, որպեսզի քեզ տեսնեն ամենակարող Հայր, որպեսզի քո հետ շփվեն Հայր, որպեսզի քո որդիները լինեն ամենակարող իմ Տեր, վստահություն ունենան քո համար իմ Տեր, քո դեմ, քեզ հետ օրհնալ իմ Տեր եւ ամեն խնդրվածները դու լսես օրհնալ իմ Տեր, քո որդիների եւ կատարես իմ Հայր, փառք քեզի։ Քանի որ դու բարի ես, դու խոստանում ես հավիտենական կյանք ամեն քեզ սիրողին իմ Տեր, փառք քեզի, փառք քեզ, քո հոգի ներկայությամբ այստեղ այս վայրում ներկա եղի ամենակարող իմ Տեր, ու քո հոգին թող մեզ սովորեցնի, թող քո հոգին մեզ ամենակարող իմ Տեր բացատրի այն ամենը ինչ որ գրված է այս գրքի մեջ, այն ամենը ինչ որ քո խոսքն է, քո ճշմարիտ խոսքն ամենակարող իմ Տեր, եւ այն ամենը, որը հավիտենական կյանքի առաջնորդում, ոչ թե կռվի դատի բամբասանքի, այլ հավիտենական սիրո ու խաղաղության իմ Տեր, փառք քեզի։ Ես ամենը խնդրեցի անունիդ ու փառքիդ համար։ Ամեն։ Ամեն։ Սիրելի քույրս եւ եղբայրս, Մովսեսի 5 գրքերը ավարտեցինք։ Հասկացանք մենք, որ կներեք, հասկացանք, որ ծննդոց գիրքը մարդու ծնունդն է, մարդու հավատքի ծնունդն է իր ներսի, մարդու մտքի լուսավորումն է դեպի Աստված, դեպի Աստծո խոսքը, դեպի արդարությունը, դեպի սերը, եւ դրանից հետո օրենքներ, պատվիրաններ, անապատային ճանապարհ, մարմնից դուրս գալուց հետո, մարմնից հանգությունները մերժելուց հետո մեզ սպասում է անապատային ճանապարհ, փորձության մի փոքր ընթացք, որից հետո խոստացյալ երկիրը։ Եվ հիմա խոստացյալ երկիրը մտցնում է Հեսուն, Նավեյան Հեսուն։ Անպայման, երբ որ մենք այդ փորձությունները անցնում ենք, երբ որ այդ ընթացքը Աստված մեզ առաջնորդում է դեպի խոստացյալ երկիրը, սիրելի քույրս եւ եղբայրս, այդ ժամանակ մեր մեջ ծնվում է մի հասկացողություն, որը մեզ առաջնորդում է խոստացյալ երկիրը։ Այսինքն, երբ որ մենք տեսեք, Աստված անապատի մեջ ամեն րոպե, ամեն վայրկյան Իսրայելի հետ էր, Իսրայելին առաջնորդում էր։ Գիշերը կրակի սյունով, ցերեկը ամպի սյունով, գրված Աստվածաշնչում։ Եվ այս առաջնորդության մեջ ամեն րոպե, ամեն ժամ Իսրայելի ժողովրդի, Իսրայելի հավատքի մարդկանց մտքի ու սրտի հետ էր Աստված գործանում։ Եվ տեսնում էր, ով որ մեղանչում է, հանդիմանում էր, օրենքներ էր տալի նոր։ Այնքան ժամանակ մինչև այդ ճանապարհը անցնելուց հետո նոր սերունդը պետք է անպայման մտնի Քանանի երկիրը, խոստացյալ երկիրը։ Ես երբ որ ընդունում եմ ասուն, ես երբ որ ընդունում եմ հավատքը, այդ իմ ժամանակը, ընդունած ժամանակը, այն չի, ինչ որ ասենք մի որոշ ժամանակ ապաշխարությունից հետո։ Դրա համար ինչ որ ընդունում եմ, դա մենակ լսում եմ։ Աստվածաշունչն ասում է Մովսեսը սարի վրա տեսնում էր տաճարը, եւ Աստված Մովսեսին ասեց, ոնց տեսարն ես կառուցի։ Ես տեսնում եմ Աստվածանից պատվիրանները, բայց ինձ պետք է մի ժամանակ, մի պահ, որ ես կատարեմ դրանք, անապատով պետք է անպայման անցնեմ, նոր մտնեմ խոստացյալ երկիրը։ Ու երբ որ ես կատարելով, այդ կատարելու ընթացքում էլ 40 տարվա ընթացքում էլ սայթակումներ, ասուդեմ մեղ գործել, զղջալ, Աստվածանից ներվել, նորից օրհնություններ, նորից Աստծուն խնդրվածներ, նորից առաջընթաց եւ այլ, սա կատարվում է անընդհատ ամեն մի հավատացյալ մարդու ապաշխարության կյանքի ընթացքում։ Բոլորիս հետ սա կատարվում է, սիրելիներ։ Եվ այսքանից հետո արդեն Հեսու Նավեն, Հեսու նշանակում է փրկիչ, իսկ Նավե նշանակում է շարունակության սերունդ։
Մեր մեջ արդեն շարունակության սերունդն է մտնում Քանանի երկիրը։ Ոչ թե այն սերունդը, որ Եգիպտոսից դուրս եկավ տրտնջալով, չհավատալով եւ այլը։ Կամաց, երբ որ մենք կատարելագործում ենք, այդ կատարելագործված մեր հասկացողությունն է արդեն մեզ սկսում առաջնորդելը։ Եվ տեսեք, Աստված ինչ է խոստանում արդեն Իսրայելի ժողովրդին, որը խորհրդապատկերով այսօր մենք ենք, անհատական ամեն մի մարդ Իսրայել է։ Ամեն մի հավատացյալ այսօր Իսրայել է, ու իր մեջ կա բազում ժողովուրդ, բազում տեսանկյուններ, որ մի տեսանկյունը տանում է դեպի ասուն, մի տեսանկյունը թերահավատության, մի տեսանկյունը գայթակղության, մեղքի եւ այլ, այս բոլորը ինչ որ գրված է Աստվածաշնչի մեջ, տարբեր մարդկանց համար, այդ տարբեր մարդկանց հատկությունները մեր մեջ են։ Դրա համար ոչ ոք թող չասի, ես ապաշխարել եմ, ես սուրբ եմ, ես մաքուր եմ, ես ուղիղ եմ ասու առաջին։ Ինչքան էլ դու սուրբ ու մաքուր ուղիղ լնես, այս պահի մեջ ես, բայց գալու է ժամանակ, գալու է անապատային վիճակ, գալու է մի սովի ու ծարավի ժամանակաընթաց, որ դու տրտնջալու ես, որ դու պահանջելու ես, որ դու սայթաքելու ես, գալու է մի օրհնության պահ, դա ժամանակի մեջ, գալու է մի օրհնության պահ, ամեն ինչը որ շատ լավ է, նորմալ է, դու փառաբանելու ես Աստծուն, խոնարհվելու ես Աստծու առաջ։ Ու այսպես շարունակ, մինչև խոստացյալ երկիրը։ Լավ, տեսեք, Աստված ինչ է խոստանում մարդուն խոստացյալ երկրում։ Բոլոր տեղերը, որ կմտնեն ձեր ոտքերը, ձեզ պիտի տամ, ինչպես որ ասել եմ Մովսեսին։ Խոստանում է Աստված մեզ։ Աստված մեզ խոստանում է, բոլոր տեղերը, որ ձեր ոտքերը կմտնեն, ձեզ պիտի տամ։ Մենք գիտենք, որ ոտք հասկացողությունը ավետարանչական հասկացողությունն է Աստվածաշնչի հիմքի, Աստվածաշնչի լեզվով ասած, ոտքերը ասմատեք, որտեղ որ ավետարանչություն անեք, ձեզ եմ տալու։ Այսինքն ում որ քարոզեք դարձի են գալու, ում որ քարոզեք, ում որ ասեք, որտեղ մտնեք ես տալու եմ ձեզ դրանք։ Բայց սիրելի քուրիս եւ եղբայրս, մենք իմանանք, որ Աստված սա պայմանով ասում, եթե մնանք իր օրենքների ու պատվիրանների մեջ, եթե կատարենք Աստծո խոսքը, եթե լսենք Աստծո ձայնը, եթե հնազանդվենք Աստծո խոսքին, այն ժամանակ միայն մեր ոտքերը որտեղ դրվեց, մերը կտա Աստված մեզ։ Իհարկե, ես բոլորը հոգևոր խորհրդով այլ չեմ ուզում անդադ կրկնեմ ամեն բանի ժամանակ, հոգևոր խորհրդով մենք մեր մեջ գրավելու ենք ամեն մի այն չար հատկությունները, գրավելու ենք ու մեզով ենք անելու իհարկե Աստծու խոստումով, Աստծու օգնությամբ, Աստծու օրհնությամբ։ Այս օրենքի գիրքը քո բերանիցը չհեռանա, այլ գիշեր եւ ցերեկ նրա վրա մտածես եւ անես, որովհետեւ այն ժամանակ հաջողակ եւ խելամիտ կլինես։ Սա առաջի գլխի մեջ է գրված Եսուի։ Տեսեք, այն օրենքի գիրքը, օրենքը, բոլոր աստվածային օրենքը, մենք գիտենք Աստվածաշնչից, որ օրենքը սուրբ է ու բարի, պատվիրանը բարի։ Օրենքը սուրբ է։ Շատերը որ ասում են մենք օրենքի տակ չենք, Երևակայի կասեմ, որ նրանք չեն էլ հասկանում ամբողջությամբ, թե ինչ են ասում։ Ես օրենքի տակ չեմ ելնի այն ժամանակ, գողության օրենքի տակ։ Գողությունը օրենք է, մի գողացի։ Գողության օրենքի տակ չեմ ելնի այն ժամանակ, երբ որ չեմ գողանա։ Դրա համար ես արդեն օրենքի տակ չեմ ելնի, բայց քանի դեռ գող եմ, քանի դեռ մարմնավոր բաներ կան, այդ մարմնավոր իմ հատկություններին օրենքներ կան։ Օրենքը կենթանի է իմ վրա, գիտի որ հենց գողացա, արդեն օրենքը դատապարտելու է ինձի։ Դրա համար ասում է, իմ օրենքը քո բերանիցը չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես։ Գիշեր ու ցերեկ մտածես իմ օրենքի վրայով։ Եհովա Աստվածն է խոստանում, ասում մեզ, պահանջում մեզանից։ Ինչ է նշանակում գիշեր ու ցերեկ մտածես իմ օրենքի վրայով։ Գիշեր մենք նորից եմ կրկնում, որ փորձություն խորհրդապատկերն է, որովհետև նոր ուխտի մեջ առաքյալն ասում է, որ գիշերն են գողանում, գիշերն են անառականում, գիշերն են հարբենում եւ այլ։ Գիշերի որդիներ չենք մենք, այլ ցերեկի։ Դա չի ուզում ասի, որ մենք ցերեկն ենք ծնվել, ցերեկն ենք մենակ մանգալի, ոչ։ Հոգևոր իմաստով մենք գիշերի որդիներ չենք, մեղքի որդիներ չենք, մեր համար խավար չի, լույսա ու տեսնում ենք։ Մեր համար օրենք չկա։ Դրա համար ասում է գիշեր եւ ցերեկ, երբ որ կգա գիշերը, երբ որ մթությունը կգա իմ վրա, փորձությունը կգա, Տերն ասում է իմ օրենքը հիշի, իմ օրենքը չհեռանա,
Իմ օրենքի գրքերը քո բերանիցը չհեռանա։ Երբ որ գիշեր կգա, այսինքն ինչ որ մեկը քեզ կնեղացնի, ինչ որ մեկը քեզ կդատի կբամփասի, ինչ որ մեկը կհայհոյի կանիծի կա։ Տիրոջ օրենքը հիշի, ասում այդ գիշերը հիշի, մի մոռացի, քո բերանումը լինի։ Այսինքն օրհնա իրան։ Օրհնա քեզ անիծողին օրհնա։ Եվ ցերեկը, երբ որ փառաբանության մեջ կլնես, երբ որ օրհնության մեջ կլնես, ամեն ինչ լավ է, ամեն ինչ օրհնյալ է, ընտանիքը, փողը, նու փողը նկատի ունեմ քո իրավիճակը, ապրելակերպը, ամեն ինչ լավ վիճակի մեջ կլինի, էլի իմ օրենքը քո բերանում լինի։ Այսինքն այդ իրավիճակի մեջ չասես դե լավ, հա ամեն ինչ ունեմ, ես մի բան էլ սենց անեմ, հա սխալ, ինչ կլինի, օրինակի համար։ Որտեղ Դավիթ թագավորը, որ այդքան մեծ էր ինքը, այդքան հարուստ մարդ էր, ինքն ասում էր, Տեր, ինձի այդքան շատ մի տուր, որ չուրանամ քո անունը, ոչ էլ քիչ տուր, որ գողանամ ու պատվիրանը խախտեմ։ Դրա համար գիշեր եւ ցերեկ ասում եմ իմ օրենքը քո բերանումը լինի։ Չմոռանաս իմ օրենքը։ Գիշերը փորձության ժամանակ մի քիչ առաջ ասեցի եւ ցերեկն էլ օրհնության մեջ, միշտ Տիրոջ օրենքի մեջ մնաս։ Մարդիկ կան ասում են, որ լավ լնեմ, պարքերի մեջ չլնեմ, փորձության մեջ չլնեմ, ասում կպաշտեմ էլի ոչ, այտենց ավելի դժվար է պաշտելն ասում։ Այտենց մարդու սիրտը հպարտանում անկախ իրանից ինքը արդեն ամենակարողա իրան տեսնեմ, արդեն ասու կարիք այդքան չի զգա։ Դրա համար Տեր Աստվածը Եհովան ասում է, որ գիշեր եւ ցերեկ, եթե իմ օրենքը քո բերանումը պահես, քո բերանումը լինի, այն ժամանակ դու կլնես հաջողակ եւ խելամուտ։ Այն ժամանակ դու կլնես հաջողակ եւ խելամուտ։ Լավ, եւ Աստված խոստանում է նաեւ եւ խոստացածը կատարում է նաեւ, որ ձեր մեջ կլինեն եւ խոստանում է, որ ես ձեր մեջ կլինեմ, Եհով Աստվածն է խոստանում, եթե տենց անեք, իմ օրենքը պահեք, ես ձեր մեջ կլինեմ եւ հալածելու եմ 7 թագավորներին, 7 ցեղերին։ Տեսեք, որոնք են, ես այս կարդամ այդ 7 ցեղերը անուններով, իրանց թարգմանություններով, այս 7 հատկությունները, ցեղերը մեր հատկություններն են, մեր բնազդն ասենց ասած, մեր էմոցիաներն է, մեր ապրելակերպն է, մենք սիրելիներ, մենք գիտեք չէ, որ մենք երբ որ ես առավոտ արտանում եմ քնից ու քայլելով գնում եմ, ասենք վաննա, որ լվացվեմ օրինակի համար, ես չեմ մտածում սկզբից սաղ որ սկսեմ թե աչը, ոնց քայլեմ, քանի քայլ անեմ, հետո նոր սկսում եմ քայլել կամ մտածել, տես չի լինեմ, իմ մեջ արդեն ես առանց դա անելու եթում եմ ես։ Սա հենց կամ ասենք ճանապարհ ես գնում, կամ ասենք ինչ-որ մեկը հարցը տալի մի անգամից պատասխանում ես։ Կան հատկություններ մարդու մեջ, որ մեր շտեմարանից է մի անգամից փոխանցվում մեզ, որ մի անգամից խոսում ենք։ Կամ մի անգամից քայլում ենք, մի անգամից գործողություն ենք կատարում։ Դրանք հենց այն բնազդներն են, որ ես, տեսեք մարդը մի անգամից առավոտը շուտ արտանում է իր քնից ու մտածում է ինչ անի, այսօր ինչ գողություն անի կամ այսօր ուր էթա մի անշնորհքություն անի եւ այլ։ Իսկ հոգևոր մարդ ասում է կլնես խելամուտ, եթե իմ օրենքը քո առաջ լինի, եթե քո բերանումը լինի միշտ գիշեր եւ ցերեկ, կլնես խելամուտ։ Իսկ հավատացյալ մարդը արթնանում է ու հենց առաջ երթին փառքատալի ասում նորա գնում, ուր որ պետքա գնա։ Արդեն օրը ծրագրում է։ Արդեն ասում է վայ երեխեքիս հաջող չարեցի դասի եթալ, դպրոց եթալուց կամ ասենք աշխատանքի եթալուց կամ կնոջից չամփյուրեցի օրինակի համար։ Նա արդեն բնազդով իր մեջ կա բարին է, խելամուտ, բարի ու խելամուտ հաջողակ իրավիճակներն արդեն ինքը գործում։ Որ դեպքում նորից եմ կրկնեմ, եթե Տիրոջ օրենքը մենք գիշեր եւ ցերեկ պահենք մեր սրտի մեջ, հիշենք, միշտ մեր բերանումը լինի։ Միշտ մեր բերանումը լինի։ Չշտապենք, եթե մեկը մեզ առհամարի շտապենք մենք այդ էմոցիաներով առաջ անցնենք։ Այս էմոցիաները 7 թագավորներն են, որի մասին հիմա կարդամ ես, որը Եհով Աստվածը մատնեց Իսրայելի ժողովրդին, այսօր որը մատնելու է մեզ։ Տեսեք, որոնք են սրանք։ Քանանացիներին։ Քանանացի նշանակում է ցած հարթ։ Այսինքն մեր մեջ կա ցածր հարթ բնավորություն, որ մենք միշտ ցածր ու հարթ ենք։ Մենք մեզ միշտ ցածր ենք տեսնում, միշտ ցածր ենք, ոչ թե տեսնում ենք, այլ ցածր ենք մարդկանց առաջին։
Թեկուզ ես ելնեմ պաշտոնով, գեներալ, թեկուզ ելնեմ ես մի հատ զավուդի տեր, իմ աշխատողները թեկուզ ինձի մեծարեն, բայց իրանց սրտի մեջ ես ցածր եմ ու հարթ, իրանք ինձի չեն հարգում, չեն բանանում։ Մարմնավոր ձևի տեսական երևույթով կարող ասենք ցույց տան մտում պատվում են, բայց ցածր ու հարթ եմ ես, եթե մարմնավոր եմ, ինչի համար, որտեղ իրանց հետ կոպիտ եմ խոսում, երբեմն աշխատավարձի մեջ եմ խափում, երբեմն չարություն եմ անում, հեռացնում եմ գործից եւ այլ։ Ցածր ու հարթ եմ։ Դրանց ասма մատնեցի ես քո ձեռքը, մատնում եմ քո ձեռքը։ Հիմի բացատրություններ կտանք, թե դրանք ինչի են վերացում հետագայում։ Քետացիներին սարսափելի, մենք սարսափելի հատկություն ունենք մեր մեջ, որ շատ սարսափելի է։ Երբեմն մենք մեր վրա չենք կարում իշխենք։ Սարսափելի իրավիճակների մեջ ենք գնում։ Այս սարսափելին մարմնավոր մարդու մինչև Քրիստոսին գալու մարդու իրավիճակն է։ Մեր մեջ կա սարսափելի հատկություն, որ անում ենք, հետո փոշմանում ենք, որ անում ենք, հետո զղջում ենք մեր արածի համար, թերևս որ արդեն ուշալնամ։ Խևացիներ, չար հատկություններ կա մեր մեջ։ Չար հատկություններ կա մեր մեջ, անընդհատ միտքը չար միտքը գալիս է, ոնց անեմ խափեմ սրան, ոնց անեմ գցեմ, ոնց անեմ ֆռսնեմ եւ այլ, կամ չար հատկություններ է գալի, չզիջես, միշտ հպարտ լնես, միշտ առաջի դերում լնես։ Այդ հատկությունը մինչև Քրիստոսին գալը նորից եմ կրկնում, մինչև ասուն գալը այդ հատկություններն էլ կա մեր մեջ։ Փերեզացիներին, ժողովուրդ, որ անպարիչ տեղեր կբնակվեն։ Մեր մեջ կան հատկություններ, որ երբեմն պահ գալի, որ անպաշտպան ենք զգում մեզ, կործանված ենք զգում մեզ։ Պահ գալի, որ վերջ, կորանք, ես ինչ է, միշտ վախի ու դողի մեջ ենք գնում, սենց ասած, կարճ ասած։ Գերգեսացիներին, միաբանությունը խախտող։ Մենք ունենք հատկություն մինչև Քրիստոսին գալը, որ միաբանությունը խախտում ենք։ Անընդհատ խախտում ենք, եթե մեզ ձեռ չի տալի, ինչքան էլ ասած լինենք, ինչքան էլ մեր խոսքը բանարացած լինենք, խախտում ենք դա։ Հնարքներ ենք փնտրում, որ խախտենք։ Մինչև Քրիստոսին գալը նորից եմ կրկնում։ Ամորհացիներին, լեռնաբնակ, մենք լեռնաբնակ ենք մեր չար հատկությունների մեջ։ Բատղեն էլ որ չծխի չխմի էլ ինչ տղամարդ, որ ման չգա էլ ինչ տղամարդ, որ եւ այլը, բա չգողանա, գցեց սրան, տես ինչ խելացի տղա էր որ գցեց, ես էլ անեմ։ Լեռնաբնակ ենք այդ հատկությունների մեջ, մինչև Քրիստոսին գալը։ Եբուսացիներ կողքրտված, եւ մենք կողքրտված ենք, կողքրտված հատկություններ ունենք, նորից եմ կրկնում, ցած եւ հարթ հատկության պես կողքրտված ենք մենք միշտ։ Միշտ մարդիկ մեզ չեն վստահում, միշտ մարդիկ մեզ կասկածում են, աշխարհի մարդկանց ով կվստահի $1 միլիոն փող տա, ասի ար վերցրա, լավ մի ամիս հետո կտաս կամ մի խոսքով վախենալով, ստորագրելով, չգիտեմ, զալոգ վերցնելով, գործարքնոր անում են մարդիկ մեկը մյուսի հետ, ինչի համար որտեղ կողքրտված են, չունեն վստահություն, չունեն հաստատություն։ Եվ դա մինչև Քրիստոսին եկած մարդու մեջ է։ Եվ այսքանին Եհովա Աստվածն ասում է, ես կհալածեմ ձեր առաջից այդ մարդկանց ու դուք կապրեք իրանց երկրում, իրանց տարածքի մեջ sense ասած։ Սա ինչ է նշանակում, տեսեք, իմ մեջ այս հատկությունները մի քիչ առաջ որ կարդացի, չար, միաբանությունը խախտող, կողքրտված, հարթ եւ այլ, այս հատկությունները որ կա իմ մեջ, Աստված դրանք վերացնելով նույն այդ տերիտորիայի տարածքի մեջ ապրեցնում է մեր սուրբ երկիր մեզի Երուսաղեմ մինչև Քրիստոսին գալը Երուսաղեմ մինչև Իսրայելի ժողովուրդը գրավելը Երուսաղեմը Քանանի երկրի մեջ էր Երուսաղեմ քաղաքը բայց չէր կոչվում Երուսաղեմ նրա անվանումը Եբուս էր Եբուս որը կոչվում է նորից կողքրտված Եբուս նշանակում է կողքրտված Հետո հավատքի ժողովուրդը գրավելով այս Եբուսի տարածքը դառնում է Երուսաղեմ արդեն խաղաղություն։ Արդեն դառնում է խաղաղություն։ Լեռնաբնակ էինք մենք չարության մեջ, գողության, շնության, անարագության մեջ, մի քիչ առաջ որ ասեցի, բայց հիմի լեռնաբնակ ենք դառնում արդարության մեջ, բարիության մեջ, սիրո մեջ։ Լեռնաբնակ ենք։ Դες Աստված տալով այդ տարածությունը մեզ, որը մեր մեջ անորից եմ կրկնում մեզ տալով չար հատկությունը փոխում է բարի հատկության։ Այսինքն, այս ձեռս, որ գողություն էր անում,
Այս ձեռս չէր մեղավոր, էսի տերիտորիան է, Քանանի երկիրն է, տարածությունն է, սա չէր մեղավոր։ Իմ միտքն էր մեղավոր, որ ասում էր գողացի ձեռս էր այդ մեր գողության։ Հիմա երբ որ ասում դարձա, նույն այս ձեռքս է, նույն Քանանի տերիտորիան է, նույն այդ հողջուրն է, բայց ես միտքս ասում եմ ողորմություն տուր, սիրի, նույն ձեռի, նույն հողը։ Այսպես փոփոխում է։ Գող ձեռքը դարձնում է ողորմած ձեռք, սպանող ձեռքը դարձնում է փրկարար ձեռք, ծեծող ձեռքը սարքում է սիրո ձեռք։ Նու օրինակի համար, չար ձեռքը դարձնում է բարի ձեռք։ Նույն այդ հողատարածքը չար էին եւ Իսրայելի ժողովուրդը հավատքով Աստծո օգնության մտնելով դե փոխվեց բարի ամեն ինչը։ Լավ, անցնենք առաջ։ Եվ դուք ուխտի տապանակը ձեր առաջը կանցնեք Հորդանանը։ Ինչպես ցամաքով, տեսեք, եւ դուք ուխտի տապանակը ձեր առաջը, ուխտի տապանակը առաջով կգնա դուք հետևից, ու դուք Հորդանանը կանցնեք ինչպես ցամաքով, Հորդանան գետը։ Հորդանան նշանում է մահվան գետը իր շնողը, մահվան գետ, որ այսօր մկրտություն ենք մենք անում, ջրի մկրտություն ենք ասում, դա հենց այդ խորհրդապատկերն է, որ մահանում ենք ջրի մեջ։ Մահվան գետ, տեսեք, տապանակը անպայման մեր առաջից պետք է լինի։ Եթե տապանակը հետևից է լավ կամ տապանակը մեր հետ չէ լավ, Հորդանանի ջրերը չի բացվի ու մենք ցամաքով որպես չենք անցնի Հորդանանի միջից։ Կխեղդվենք մենք, կքշի այդ գետը մեզ, կվնասվենք մենք։ Նույն այս խորհրդապատկերն է, սիրելիներ, Աստծո խոսքն է Հորդանանը, Աստվածաշնչի խոսքերն է Հորդանանը։ Երբ որ տապանակը ասու պատվիրանները գիշեր թե ցերեկ մենք հսկում ենք մեր առաջն առնեմ, ամեն ջրերը մեր առաջը բացվում է։ Ամեն ջրերը մեր առաջը բացվում է։ Այն խոսքը Աստվածաշնչյան, որ ասում է սպանա քո թշնամուն, այդ խոսքը, այդ սպանի քո թշնամունը բացվում է մեր առաջը։ Մենք հասկանում ենք, որ սպանա քո թշնամին իմ միջի չարությունն է այդ թշնամին։ Ես դրան եմ սպանը։ Ես մարդասպան չեմ դառնում իրականում։ Դրա համար բացվում է այդ ջուրը։ Իմ առաջը բացվում է ու ես ցամաքով եմ շարժվում, ու ես չեմ վնասում այդ ջրի մեջը։ Անցնելով այդ ջրի միջից։ Տեսեք, ջրեղեղը որ եղավ, բոլոր մարդկանց խեղդեց ու սպանեց։ Որտեւ Աստված ասում էր, սիրի քո եղբորը ոչ մեկ չէր կարեմ սիրել։ Խեղդվեցին այդ ջրի մեջ։ Երբ որ մեկը ատում է մեկին, դուք զգացել եք, որ մի հոգի իրոք լուրջ չարություն անում ձեր հանդեպ։ Դու ինչքան էլ ստիպում ես քեզ, որ սիրես չես կարեմ։ Քո սիրտը ինչ որ ցես ոնց որ անընդհատ մտքիդ մեջ բերի, անընդհատ ատես, անընդհատ ուզում ես ցրես, ասում ես ներմեմ, բայց քո սրտի մեջ էլի զգում ես, ամեն մարդ կարա դա զգա։ Օրինակ իմ հետ եղել է առաջ նորահավատ ժամանակս, ես մի հոգու անընդհատ բոլորի դեմն ասում եմ, սիրում եմ իրան, բարձրացան իր համար աղոթքի անեմ, ստիպում ինձի որ սիրեմ, բայց էլի սրտից մեջ զգում եմ, որ չեմ սիրեմ։ Հանկարծ մի հատ վատ բան էի լսում լուր այդ մարդու մասին, սիրտս ուրախանում էր, միտքս ուրիշ բաներ աշխատում, միտքս ասում էր, չէ, ները ասու կամքը չի, օրենքը տես չի, Աստված ուզում է որ դու սիրես։ Բայց սիրտս ոնց որ ցանկությունս ուրախություն էր բերում ինձի, որ վատ վիճակի մեջ ընկավ այդ մարդը։ Հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս, դրա համար այդ մահվան գետը իշնողները, այս հատկությունների տեր մարդիկ, մեր բոլորի կյանքում էլ պատահեր է եղել, որ մարդկանց ատել ենք հավատքի կյանքի մեջ, որ մարդկանց վիրավորել ենք, որ մարդկանց խաբել ենք երբեմն եւ այլն։ Եվ այս բոլորը, ասում եմ, երբ որ տապանակը քո առաջինը լինի, դու տապանակին նայես, այդ օրենքը պահես, այդ խշմտանքը էլ այդ սիրտդ քեզի չի հանդիմանի, որտեղ դու չես ատել իրան։ Երբ որ ինքը քեզ վիրավորի, ինչ որ մեկը, եթե տապանակը քո առաջ տա, անիծողին օրհնի, ու ինքը քեզի անիծի դու օրհնես իրան։ Հաջորդ անգամ իր վադը որ լսես, դու կտխրես իր համար, կաղոթես իր համար, ինչի համար, որտեղ դու օրհնել ես իրան անիծելուց։ Իսկ եթե քեզի անիծի ինքը, դու նեղվես, սրտով նեղվես, վիրավորվես, այն հավատքի վահանը հեռու լինի ու այդ իր նեղվածությունը, այդ ատելությունը խոցի քեզի, ցավացնի քեզի։ Այն ժամանակ դու անընդհատ կատես իրան, ատելությունը կապրի քո մեջ։ Ինչի համար, որտեղ տապանակը քո առաջին չէ, տապանակն ասում է անիծողին օրհնա։ Իսկ եթե ես անիծողին օրհնեմ իրականում, արդեն ազատ կլնեմ, հավատքիս վահանը չի թողի այդ նետը ինձի վիրավորի ու իմ մեջ ատելություն չի առաջանի իր հանդեպ։ Այսինքն ես չեմ խորասուզվի, չեմ խրվի ջրի մեջ, չեմ խեղդվի ջրի մեջ։ Այս միտքը, սիրելիներ, սա է։ Եվ
Հետևյալ օրը, երբ որ այն երկրի պտղիցը կերան, մանանան դադարեց։ Եվ երբ որ Իսրայելի ժողովուրդը մտավ Քանանի երկիրը, դե մինչև այդ 40 տարի անապատում մանանային ուտեմ, հենց առաջի պտուղը բերքից կերան Քանանի երկրից մանանեն դադարեց։ Սա ինչ խորհրդապատկեր է, սիրելի քորս եւ եղբայրս, որ մենք մինչև Տիրոջ խոստացյալ երկիրը, մենք մեր ջանքերով, մենք ուտում ենք մանանա երկնքից, մանանան աստվածային խոսքերն են, այս աստվածաշունչն է։ Ատամի տեղ ատամ, աշկի տեղ աշկ, հաղթա օրինակի համար սենց արա, սա մանանա է, որը կերակրը մեզի պահում է։ Ես մի հատ նորից օրինակ ասեմ, որ միշտ ասում եմ, գլխից շոր գցա, գրված է, դա մանանա է։ Բայց այնքան են կերը մարդիկ զզվում են, հա ինչ, այսօր եկեղեցիներ կան, լիքը եկեղեցիներ կան, հենց կոչվում են 50-ական, բայց գլխներից շորը հանեկցել են։ Մանանա է, դա արդեն սենց ոսոր հոգներ են, չեն ուտում, հենց Քանանի երկիր, ուրախության երկիր են մտնում, հասկանում են, որ գլխի շորի մեջ չի։ Օրինակ եմ ես սա ասում, էլի օրինակ եմ ասում, որ ձեր մտքերը բացվի։ Ես ուրիշ օրինակներ կարամ ասեմ, բայց էսի դիպուկ օրինակա մեր անձնական կյանքից հենց շրջապատող կյանքից, որ ամենքից մտքերը բարձվի ու հասկանանք սիրելիներ։ Հենց խոստացյալ երկիրը մտնում ենք, արդեն փոխվում է կարծես թե կերակուրը մեր։ Մեր կերակուրը, հոգևոր կերակուրը փոխվում է։ Արդեն մանանան դադարում է։ Ես մի ժամանակ ասում էի, որ հոգևորը ամբողջ աստվածաշունչն ու հիմա էլ եմ ասում, հոգևոր պետք է հասկանան, շատերը վիրավորվում նեղվում էին։ Հա, բայց գրված է, չես թե ոնց է հոգևոր, այս ոնց եք ասում, խի անընդհատ ոնց կլինի հոգևոր, ախր մարմինը չէ պետք է լինի, հա մարմինը կա, բայց ես անցում եմ կատարում այդ մարմինին, մտնում եմ հոգու մեջ, Հիսուս Քրիստոսը շաբաթը խախտեց ու ասեց, որ ես չեկա խախտելու օրենքը, այլ կատարելու, բայց շաբաթուրը չէր պահում, նա անցում էր կատարե հոգու մեջ, ֆիզիկական երևույթով շաբաթ ասում էր մարդու համար է, մարդը չի շաբաթի համար, որ շաբաթը պահի, շաբաթն է մարդու համար, օրը օրից չենք տարբերի, ամենքն էլ նույն օրն է մեր համար, բայց ինքը հոգով էր պահում շաբաթ, ինքը չավիրեց օրենքը, անցում կատարեց այդ հոգի մարմնավորից, մանանայից անցում կատարեց դեպի հոգևորի, այսօր մենք են ամենքից մոտ, եթե լճացում կատարվա խոսքի մեջ, եթե մենք մնացինք այդ նույն խոսքի հասկացողության մեջ, մեր իրավիճակի մեջ, մինչև մեր կյանքի վերջը տարիներով երկար, մեր մեջ փոփոխություն չի լինի, մենք դպիր եւ փարիսեցիներից ոչ մի բանով չենք տարբերվի, այսինքն կեղծավորներ կլինենք, մենք դրսից կասենք, այո սուրբ ենք, ես քեզ սիրում եմ, բայց մեր ներսից ոչ սուրբ եմ, ինձ կմեղադրի անդադիմ խշմտանքը, ոչ էլ ես կսիրեմ իրան։ Այսպես կդառնան կեղծավորներ։ Եվ Երիքովը Իսրայելի որդկանց առաջին ամուր փակված էր։ Աստված ասեց Եսուին. 7 անգամ պտտվեք քաղաքի շուրջը եւ աղաղակեցեք բարձր ձայնով, եւ պարիսպները փլվեն, եւ այդպես եղավ։ Եվ Եսուն բոլորին սրի բերանով անցկացրեց եւ մարդկանց եւ անասուններին եւ երթում արեց, որ անիծյալ լինի նա, ով կշինե Երիքովը։ Տեսեք, Երիքովը ամուր Իսրայելի որդկանց առաջին փակված էր։ Ինչ է սա նշանակում, սիրելիներ։ Երիքո բնագրով թարգմանվում է հպարտություն, հոտավետություն։ Հոտավետությունը մի տեսակ էլի հպարտության մի ձև է, որ ասենք ես մի բան եմ անում, հոտ եմ արձակում ինձանից։ Այսինքն երբ մի բարի բան եմ անում, մեկի ողորմություն եմ անում, սա ասենք 10 ռուբլի են տանում գցեմ, ես $100 տանում գցում եմ գանձանակի մեջ ու բոլորս ես նայում են ու ես նկատում եմ որ նայեցին զարմացան արդեն հոտ եմ արձակում ինձանից արդեն sense հպարտի պես եմ եթում կամ մի հատ բարի գործ եմ անում հոտավետություն էդի բոլոր Իսրայելի ժողովրդի հավատացյալ ժողովրդի մեջ այսինքն մարմնավոր մարդու հատկության մեջ կա բոլորի մեջ կա էդի դա մի հատ բնազդ է դրված մարդու մեջ բնազդ է հատկություն է այդ հատկությունը բոլորի մեջ կա հիմի Ստեղ Աստված ասում է, որ այդ Երիքովը հոտավետությունը ամուր փակված էր Իսրայելի որդկանց առաջին։ Այսինքն Իսրայելի որդիկ մարդիկ չէին կարում ապաշխարեին դրանից, չէին հասկանում, որ ապաշխարեն։ Դա մի հատ բնազդ է, որը կատարվում է, բնավորություն է դարձել արդեն ամեն մարդու մոտ։ Անկախ իրանցից հպարտանում են, երբ որ մի բարի բան են անում։ Երբ որ աշկի են ընկնում, սկսում են հոտ արձակելը իրանցից։ Թե քարոզի մեջ, թե երգի մեջ, թե մյուս բաների մեջ դա մարմնավոր հատկություն է։ Աստված ասես պետք է վերացնեք այդ հոտավետությունը։
Որտեղ դու չես էդի անը, որ հոտես քեզնից արձակեմ։ Ես եմ էդի անը։ Ես եմ քեզ ուշ տալի, որ դու անում ես։ Փարքդ մի վերցրա, այդ փարքը մի վերցա քո վրա, այլ տուր ինձ այդ փարքը։ Դրա համար ասես քանդեք, 7 կռու պտտվեք, փողերը հնչեցրեք, տապանակը նորից ձեր առաջին լինի, տապանակը ասո խոսքնա պատվիրաններն հիշենք։ Եվ 7-րդ պտույտի ժամանակ աղաղակեք, շեփորները հնչեցրեք ու աղաղակեք, պարիսները կբրվի։ Սա ինչ խորհուրդ է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ 7-ը փուլերն են, որոնք մարդուն դարձնում են կատարյալ, ես այդ մասին նախորդ թեմաների մեջ խոսացել եմ, առաջի փուլը իմանալն է, երկրորդ փուլը ցանկանալն է, որ կատարես այդ իմացածը, երրորդ փուլը քայլ ես անում, որ կատարես, 4-րդ, 5-րդ փուլը արդեն փորձության մեջ ես մտնում, որ կատարես, չես կարում սայթակում ես, 5-րդը, 6-րդին արդեն կատարում ես, ու 7-րդ փուլն էլ արդեն մտնում ես հանգիստը։ Ես ծխելու վրայով, թե խմելու վրայով եմ ասես օրինակը, տեսեք, ես ուզում եմ խմելը թարգեմ, մի անգամից չեմ կարող թարգեմ, թեկուզ այսօր որոշեմ առավոտը թարգեմ խմիչքը, բայց այդ 7 փուլը անպայման պետք է անցնի։ Այդ գիշերվա ու առավոտվա մեջ 7 փուլը ես պետք է անպայման անցնեմ։ Դրա համար, տեսեք, այս 7 փուլերը մարդը գիտակցում է, որ այդ հպարտությունը լավ չի, ասու առաջին մեղքա, ինքը մի հատ եղբորներ ես, մի հատ եղբայր գոռաց իրա վրան, ինքը ժպիտով ասեց Տերը օրհնի քեզի ու հպարտանում է այդ մնացածի դեմոց, տեսար ես, ինքը սխալ էր, ես սենց արի, անկախ մարդուց է կատարում դա։ Ու այդ փուլերը ինքը հասկանում է, որ ես հպարտացա։ Դա միգուցե 3-րդ փուլն է, դա միգուցե 4-րդ փուլն է։ Վերջ այս փուլերը անցնելով հետո 6-րդ փուլից հետո նոր մտնում են 7-րդ փուլը հանգիստը մտնելուց առաջ շեփոր եմ փչում 7-րդ օրը։ Այսինքն աղաղակում են, որ դա իրոք մարմնավոր է, ես մեղավոր եմ, որտեղ ես հպարտացել եմ, ես երիքով հոծավետություն եմ տվել ինձանից։ Եվ փլվում է, հենց դու դավանում ես քո բերանով, աղաղակում ես քո բերանով, քո սխալը փլվում է քո պարիսները։ Իհարկե թե սրտով ես աղաղակում, հասկանալով 7 փուլերը 7 կռուկ հետո ես աղաղակում։ Փլվում է, արդեն ապաշխարում ես դու դրանից, sense ասած։ Եվ հեսուն մտնելով բոլոր այդ հպարտության մտքերին, գաղափարներին սպանում է ու անիծում է հեսուն։ Փրկիչ է, հեսու նշանակում է փրկիչ։ Հասկանում եք, մեր մեջ կա մեկը, մի հատ հասկացողություն, որ փրկում է մեզ։ Դա աստվածային հասկացողությունն է, աստվածանից օծված, աստվածանից տրված գիտելիքներն ու հասկացողությունն է մեզ, որը փրկում է մեր ներսի աշխարհը։ Ես չեմ փրկում, հեսուն ես չեմ, որ ես արեցի, աստվածանից, ամեն ինչ աստվածանից, Եհովա աստվածանից։ Եվ երբ որ փլվում է, երբ որ մարդը սպանում, արդեն իմ հասկացածով ես սպանում եմ բոլոր այդ հատկություններին, հաջորդ անգամ որ $100 եմ գցում գանձանակի մեջ, էլ չեմ հպարտանում, սենց եմ անում, որ մարդ չտենա, տանևնես գցեմ մարդ չտենա, հանգարց ինձ չկովան։ Արդեն փլվել է պարիսներն իմ մեջ։ Արդեն էլ հպարտություն չկա իմ մեջ, այդ հոտավետությունը չկա իմ մեջ, երիքովը քանդվեց իմ մեջ։ Եվ ես ասում եմ, վայ, ես լավ է Տեր Աստված, ծածուկ տեղն ես դու տենեմ, էլ ես չեմ հպարտությունը ինչ միլիոնատեր էլ դառնամ, ես չեմ հպարտանա էլ։ Երթվում եմ, որ էլ չեմ սարքի այդ հպարտությունը։ Թեև հետագայում սարքում են էդի մի հատ ուրիշ թեմա է։ Աքարը նզովացը գողացավ եւ քարկոծվեց ու մեռավ։ Տեսեք, աքար նշանակում է նեղություն։ Սիրելիներ, մեր հետ, մեր մեջ կամ մի հատ էլի հատկություն ասեմ, էլի մի հատ իրավիճակ ասեմ, մի հատ բնազդ է, որը հենց նեղության մեջ ենք ընկնում, հայ ենք անում ինչ-որ մի տեղից ինչ-որ մի բան հայթայթենք, թե լինի գողություն, էլի արդեն համաձայնում ենք այդ գողությանը։ Պատկերացրեք, ես եթե շատ փող ունենամ, իմ փողը հերիքի ինձի, իմ ընտանիքին, իմ ապրելուն, իմ մտքով կանցնի գողանամ։ Իմ մտքով չի անցնի գողությունը, մանավանդ ես հավատացյալ որելն եմ։ Անհավատ մարդիկ միջև անգամ այդ գողությունը, եթե գողությունով չեն աշխատում, իրաց քրդինքով են աշխատում, ու հերիքը մայթի իրանց չի անցնի գողություն բան իրաց մտքով։ Բայց երբ որ նեղությունը գա, հավատացյալը նես թե հավատացյալ չես, միտքա գալի, ոչ թե միտքա գալի օդի մեջ կամ անընդհատ, այլ երբ որ պահա գալի, դու տեսնում ես փողը դե գցածա, նոր է այդ միտքը գալի, գողացի։ Ինչի համար գողանամ, ախր ես հավատացել եմ, նեղության մեջ ես, արդեն խեղդում են մտքերը։ Պարքերդ կտաս, այսքան գործ ունես անելու, փող չունես, որ անես, կարևոր բան է, բայց փող չկա, գողացի։ Եթե վայրանտ կա, եթե Նաքովրը պատերազմի ժամանակ այդ ոսկին, որ նզովեր էին, բաները,
Իսրայելի ժողովուրդը նզովեր էին, որ ոչ մի բան չվերցնեք այդ ազգից, բայց ինքը նեղությունից վերցրեց, նեղությունից, հասկանում եք, Նաքովը նշանակում է նեղություն, եւ դա ըլնում է մեր մեջ, կատարվում է մեր մեջ, մեր հատկությունն է սիրելիներ, բայց մի հատ նորից լավ լուր ասեմ, Հեսունավեն հայտնաբերում է դա ու քարկոցում է իրան, սպանում է, վերացնում է, այսինքն սա ինչ է նշանակում, Նաքովին քարկոցեց ու սպանեց, երբ որ ես գողություն եմ անում, երբ որ ես ասենք նեղությունից գողանում եմ, հավատացյալ եմ ու նեղությունից գողություն եմ անում, իմ խշմտանքը ինձի տանջում է, իմ խշմտանքը ինձի տանջում է, ես մարդկանց կարամ ասեմ գողություն չեմ արել, բայց ես իմ խշմտանքի ոնց կարամ խաբեմ, ասում ոնց կարամ խաբեմ, տանջվում եմ անդադ ես, եւ իմ որոշումը, որը փրկիչն է, այն հասկացողությունը, որը Հեսունավեն է, այն աստվածային տապանակի խոսքերը, սուրբ խոսքերը, դրանք ինձի քարկոծում են, քարերով խփում են ինձի, այսինքն Աստծո խոսքով հարվածում են ինձի ու սպանում են, ես վախենում եմ, ասում եմ, էլ չեմ գողանա, ես սխալ էի, ու մահանում է այդ գողություն հատկությունը իմ մեջ, Նաքովը մահանում է, այսինքն Նաքովը նեղություն է նշանակում, նեղությունը մահանում է իմ մեջ, այդ նեղության մեջ էլ եմ Տեր Աստված, էլ չեմ անի տես բան, իմ խիղճը տանջում Աստված ինձի հանդիմանում այն խիղճի միջոցով, ու քարկոծվելուց հետո ես, այսինքն մարդկա չի կարող գողանա ու չքարկոծվի, ծածուկ պահիսկի պետք կնել չլինի, ու շարունակի իր կյանքը ուրախ ապրելը, կան տես մարդիկ կան, բայց սա աստվածային է, որ քարկոծվում է Հեսունավեի ու ժողովրդի կողմից, հավատքի ժողովրդի կողմից, հանդիմանում են իրան ներսն է հանդիմանում, ու ինքը ապաշխարում է, այդ քարկոծությունից ապաշխարում է, Եվ դրանից հետո Հեսուն այրում է Երուսաղեմի, այսինքն Եբուսի թագավորին, երբ որ գրավում է, Եբուս նորից կրկնեմ կողկրտված էր թարգմանությունը, երբ որ գրավեցին մայրաքաղաք սարքեցին Իսրայելի, կոչվեց Երուսաղեմ, փոխվեց անունը իրա, կողկրտվածը փոխվեց խաղաղության, եւ դրա թագավորին, կողկրտվածի թագավորին սպանեց Հեսուն, Քեբրոնի թագավորին սպանեց գետի անցքը, Քեբրոն նշանակում է գետի անցք, մարդիկ կան, որ այսօր գետի անցքում են, գետը, որ հոսում է ջուրը, նստած են այդտեղ, որ ոնց ասի տենց է, ես տեսել եմ մի հատ հովիվ քարոզիչ, որ ասում է ինչ գիտեք, մի կողմ դրեք, հանկարծ այդ ձեր մտքերը բան, ինչ ես հիմա կասեմ, դա է հիմքը, դա ընդունեք, ինքը գետի անցքում է նստած, գետից ջուրը ինքն է տալի իրանց, հասկանում եք, սա Աստծո առաջին նորից պիղծ է, նորից եմ ասում, որ մարդը միգուցե ինքը թեկուզ էդի ես ելնեմ, միգուցե ես սխալ եմ, ոչ թե միգուցե սխալ եմ, միգուցե էդի փոքրը չի հասկանում, հոգևոր հասակչունի չի հասկանում, ես ուր եմ պնդեմ իմ ասածը, հենց պնդելն է իմ սխալ, կաթնակեր երեխուն, 2 ամսական երեխուն խորոված միս տալ, զորով, սխալ չի դա, թեև լավ բան է խորովածը, թեև ես ճիշտ եմ, բայց ինքը երեխա չի կարեմ տանի, սա գետի անցքն է, որ նստելա գետի անցքի վրա, Աստված թույլ չի տալի տես մարդկանց, եւ Հեսունավեի փրկիչի կողմից վարվում են, այրում է Հեսունավին, նաեւ Քեբրոնին, գետի անցքին, Լաքիսին, Լաքիս նշանակում է բարձրություն, Լաքիսի թագավորին, մեր մեջ կա թագավորություն, որը բարձրության հիմքի վրա է, տեսեք այս թագավորը գետի անցքն էր թագավորը, Եբուսն էր թագավոր, բոլորը թագավորներ են սրանք, եւ կա բարձրության թագավոր մեր մեջ, որ մենք միշտ մեզի բարձր ենք տենում, Այն այսօր Հայաստանում է սա կատարվում, թեև ամբողջ աշխարհում էլ է սա կատարվում, արդեն դարձել է բան, այն հասարակ բանվորը, սովորական գործարանում կամ զավոդում աշխարհող, կամ հողագործ բանվոր մարդը պրեզիդենտին քրվում է, սխալ արեց, էսի սենց պետք չի լիներ, ինքը բխի սենց արեց, պետք է սենց աներ, ինչ որ մի հատ որոշում, դա բարձրությունը ամեն մարդու մեջը կա, որ ինքը պրեզիդենտից լավ է հասկանում, ինքը պրեզիդենտից մեծ է, սա էլ Աստծո առաջին Սենց ասած պիղծ եւ Հեսուն փրկիչը այդում է նաեւ սրան, այս հատկությանը մեր միջի։ Եվ Էգոնը նշանակում է շուրջանակ, զուարակ։ Զուարակը մենք շատ ենք խոսացել, որ փողի ստացվածքի խորհրդապատկերն է գառը, զուարակը հարստության կերակուրի ինչ որ մի ձև է խորհրդապատկերով եւ էլի շատ մարդկանց մեջ դա կա։ Դրա թակավորին էլ ավարում ու այլը։ Հեսուն փրկիչը։ Հեսուն զարկեց Կադես Բարնայից մինչև Գազա, այդ տերիտորիան երկիրը գրավեց Հեսուն, Կադես Բարնա նշանակում է սուրբ նվիրված, իսկ Գազա նշանակում է զորավոր, հզոր,
Սուրբ նվիրվածից մինչև հզորություն, լրիվ գրավեց հեսուն, փրկիչը, իմ միջի են հասկացողությունը, որ աստվածանից է, վերցնեմ այդ ամեն խոսքերը, առաջնորդվեմ, օծությունը աստվածանից է, Սուրբ նվիրվածը, գրավում եմ ես, սուրբ նվիրվածը, սուրբ նվիրվում եմ ու մինչև գազա, մինչև հզոր զորավոր տեղը, հոգևոր հզոր ու զորավոր տեղը, գրավում է հեսուն այդ տարածության մեջ, Այսինքն մեր ամբողջ մարմինը Եգիպտոսից դուրս գալուց հետո եգիպտական հատկություններն էր մեր մեջ, բոլորը գրավեց այդ ամեն ինչը։ Բոլորը գրավում է ու սուրբ նվիրված հզոր երկիրա դառնում, մարմինա դառնում։ Տեսեք մի հատ կարևոր միտք էլ կա, այսել ասեմ երևի։ Իսրայելի որդիները գեսուրացիներին և մաքքաթացիներին չհալածեցին, նրանք մինչև այսօր բնակվում են Իսրայելի մեջ, տեսեք ինչ հետաքրքիր միտք է, չեն հալածել Իսրայելի ժողովուրդը, այդ երկրի մեջ, այդ մարդկանցից էին, որ Աստված ասեց, հալածեք անպայման վերացրեք բոլորը, Աստված մեզի չի ասում, մի գողացի, երբ որ նեղության մեջ կլնես, ոչինչ, մի քիչ գողացի, տես չի ասում, մի գողացի ու մի գողացի, վերջ։ Հիմի սրանք Իսրայելի ժողովուրդը չհալածեցին, չգրավեցին, տեսեք, գեսուրացի նշանակում է կամուրջի երկիր և մաքքաթացիներ նշանակում է վհատություն ու կամուրջի երկիրը չգրավեցին, սա ինչ խորհուրդ է պատկերացրել քորս և եղբայրս, կամուրջի երկիրը, որ կամուրջը ընդհանրապես որտեղ են դնում, ասֆալտի վրա ու կամուրջ չեն դնի ուղիղ, կամուրջը դնում են ինչ-որ մի հատ անդունդի կամ ասենք մի հատ ձորի վրայով անցնելուց, որ տեղափոխվի, որ տակը անդունդա, չէ տեղափոխություն, հիշում եք Աբրահամի գոգը, երբ որ նստեց Ղազարոսը, աղքատ Ղազարոսը, են հարուստն էլ դժոխքի մեջ տանջվում էր ու ասեց թող Ղազարոսը ջուր բերի կաթացնի իմ բերանը մի քիչ ջուր տա ու Աբրահամն ասեց մեր մեջ անդունդ կա, բայց կամուրջ չկա, հասկանում ես սրբությունից պղծություն, կամուրջ է մի հատ, անդունդ է մի հատ, անցնելու համար կամուրջ է պետք, բայց կամուրջ չկա, ասեց անդունդա ու հնարավոր չի, որ ինքը բերի այդ ջուրը տա քեզի։ Նույնը սենց է, կամուրջի երկրին հավատացյալը իր մեջ չի սպանում, չի հալածում, կամուրջ է պահում միշտ տեղափոխվում է սրբությունից պղծություն, պղծությունից սրբություն։ Այդ երկիրը մինչև այսօր ասում է Իսրայելի մեջը կան սրանք այս հատկությունները, չվերացրեց Իսրայելը դրան։ Հասկացաք միտքը, սիրելի քույրեր և եղբայրս, երբ որ այսօր միշտ մարդը կեղծավորում, ասենք ասում է, ես քեզ սիրում եմ, բայց միանգամից կամուրջի երկիր է, միանգամից այդ այն տեղը, որ ատում է իրան, հանգարց վաղը կամ մյուս օրը մի հատ իրավիճակ եղավ, որ այս մարդուն ուզենան դատապարտեն, ինքը անպայման առանց իմանալու այդ մարդու սխալը դատապարտելու է։ Կամուրջը անցել է, որտեղ այս ժամանակ մթոն սուրբ էր, սիրում էր իրար, հիմա անցավ ընդ, որտեղ ատում է, քարկոցում է իրան արդեն։ Կամուրջի երկիր, ես չեմ գողանում, ես տիրոջն եմ, բայց նեղության մեջ հենց եղա, անցնում եմ, տեսեք, ստեղ սրբությունն է, ստեղ պղծությունն է, գողությունն է, ստեղ չգողանալն է։ Կամուրջի երկիր, ես կամուրջները չեմ քանդում, որ չկարենամ սրբությունից այդան պղծություն, որ չկարենամ այդան, որ գողանամ, բայց չէ, կամուրջի երկիրը ես չքանդեցի, տեսեք, ասում չհալածեցին այս մարդկանց։ Միանգամից այդ կամուրջի երկիրն ու գողանում է, միանգամից սուտ ասում, միանգամից եւ այլ, ընդեղից նորից գալիս է սրբություն, այս փոփոխությունը չվերացրեցին Իսրայելի ժողովուրդը, դրա համար մինչև այսօր ասում է բնակվում է Իսրայելի մեջ, հաջորդը վհատությունն էլ էլի նույնն է, երբ որ տիրոջը փառավորում է, փառք է տալի մեկը, բայց հենց մի հատ իրավիճակը գալի իր ասածին չի հասնում, կամ երկար աղոթք անում, աղոթքի պատասխանը չի ստանում, վհատվում է միանգամից։ Ամեն մի հավատացյալ կարող է բերանով ասի, ես տեսել եմ մի հոգի, մահացել է իր ամենամոտիկ հարազատը, ինքը տուն չի գնացել, լաց է եղել, մինչև անգամ դժգոհեր է ասում, բողոքեր է ասում, խի, մահացել է, նեղվել է, ահագին մահանալուց հետո արդեն հաշտվել է այդ մտքի հետո սկսել է վկայություն տալը։ Ես գիտեի, որ դե տիրոջ մոտ, ես ուրախ էի, ես ասում եմ, փառք քեզի Տեր, վերցրա քո մոտ, կամուրջ է սա, կամուրջի երկիր է։ Եվ այլ, լիքը օրինակներ դուք ձեր մեջ կարաք ի հայտ բերեք, կարաք մտածեք այդ օրինակների վրով, որ այսօր ասում եմ, մինչև այսօր
մինչև այսօր, տեսեք, նրանք մինչև այսօր բնակվում են Իսրայելի մեջ։ Մինչև այսօր հավատքի մարդկանց մեջ բնակվում այդ հատկությունները, որ Աստված ասել էր կհալածես, կվերացնես։ Եվ վերջապես գրավելուց հետո հասնում են Բեովրյան Բաղամին եւ սրով մերցնում են նրան։ Բեովր նշանակում է հովիվ, իսկ Բաղամ նշանակում է ժողովրդի տերը։ Բեովրյան Բաղամ, այսինքն հովիվ, որ ժողովրդի տերն է, ժողովրդին տիրապետում է, ժողովրդին, ես էլի նորից եմ կրկնում եկեղեցի կա, որ իր ժողովրդին տիրում է ինքը, ինչ ասեց իր ասածով կանեն։ Անուններով չեմ ուզում ասեմ, մի հոգի կար, եկեղեցում ասել է ձեր տները ծախեք, փողը բերեք եկեղեցու գանձարան, տվեք, Աստված ձեզի կօրհնի։ Լիքը օրինակներ էր բերի Անանիաս Սապիրայինը, Աստվածաշնչից տեղեր էր հանել լիքը, ու քանի հոգի, 56 հոգի կարծեմ, թե ինչքան ծախել էին իրանց կվարտինարները, տները, բերեսախ փողը տվել էին իրար, ինչ որ մի մասն էին տվել, մնացածը բիզնեսի մեջ էին դրել, ես ուղղակի լսեցի, նեղվեցի, իմ մեջ չէի ուզում լսեի այդ նորությունը, մարդիկ որ ասում էին, ու չի ստացվել իրանց մոտ այդ բիզնեսը, հիմա մնացել են անտուն, փողոցներում են մնացել, հայտնվել, բողոքել էին, այդ հովին բռնին դադին դրա համար, այդ հովին բռնին դադեցին, դեհեք, սա ինչի համար ասեցի, ժողովրդի վրա տիրում էր ինքը, հովիվ էր, Բեովրյան Բաղամ, ժողովրդի վրա տիրող հովիվ, Իսրայելի ժողովուրդը դրան սրով սպանեց, սուրը ասու խոսնա գիտեք, ասու խոսքով, ինչ է ժողովրդի վրա ինչ է տիրեմ, չպետք է տիրել ժողովրդի վրա, Աստվածաշնչով, Աստծո խոսքերը, տապանակը մեր մեջ պետք է մեզ հանդիմանի, հեսուն, փրկիչ է այն խոսքը, որը փրկիչն է, որը առաջնորդում է մեզի, մեզ պետք է հանդիմանի մեր մեջ, սրով հանդիմանում ու սրով սպանում է այդ խոսքին, մնում է մենք մենակ ականջ տանք այդ խոսքին, լսենք ու իրոք այդ հատկությունը մեր մեջ թող սպանվի։ Եվ կարդում եմ վերջի տեղը 23-րդ գլուխ 10-ից 13-ը Տիրոջ խոստումը սիրելիներ ու ավարտենք սրանով։ Հեսուի 23 գլուխ 10 խոսքից մինչև 13-ը։ Ձեզանից մեկ մարդ 1000-ը կհալածե, որտեղ ձեր Աստվածը ինքն է ձեր համար պատերազմողը։ Ինչպես որ ձեզ ասել է, ուրեմն ձեր անձերին շատ զգուշություն արեք, որ ձեր Տեր Աստծուն սիրեք։ Բայց եթե նրանից ետ դառնաք եւ ձեզ մոտ մնացած այս ազգերի մնացորդին հարեք եւ նրանց հետ խնամություն անեք եւ դուք նրանց հետ խառնվեք եւ նրանք հետ ձեզ հետ ստույգ գիտեք որ ձեր Տեր Աստվածը այլևս այս ազգերին ձեր առաջիցը չի հալածի այլ նրանք ձեզ համար որոգայթ ու գայթակղություն կդառնան եւ ձեր կողերի համար խթաններ եւ ձեր աչքերի համար փուշեր մինչեւ որ բնաջիջ լինեք այս բարի երկրի վրայիցը, որ ձեր Տեր Աստվածը ձեզ տվա։ Այդ երկրի մեջ մի քիչ առաջ կարդացի են 7 թագավորների անունները, չար, կողկրտված, միաբանությունը խախտող, խափանող, եւ այլ այդ հատկությունների Տեր թագավորներին ասում է, եթե դու իրանց սովորության պես վարվես, այսինքն խնամություն անես իրանց հետ, այսինքն իրանց աղջկանը վերցնես քեզ երեխուդ կին, կամ քո երեխուն տաս իրանց կին, կամ տղուտ, կամ աղջկատ, վերջը խնամություն եթե անես իրար հետ, այսինքն բարեկամական կապ եթե ստեղծես չարության հետ, այդ հատկությունների հետ, որ ես ասում եմ բնաջինջ արեք, բայց դու եթե բարեկամություն անես, դու, տեսեք կոնկրետ, նրանք փուշեր կլնեն ձեր աշկերին, որոգայթներ կլնեն, մեր աշկերի մեջ փուշ, մի հատ փոքր մի բան է կմնում, մեր աշկին ցավից բան են կլնում, պատկերացնեք փուշ լինի մարդու աշկի մեջ։ Այսինքն ինչ է նշանակում, նրանք անընդհատ հենց խնամություն արեցիք չարի հետ, անընդհատ ընկնելու ես այս վիճակի մեջ, անընդհատ մեղք ես գործելու, անընդհատ չարություն ես անելու։ 1, 2, 3, 4, 5, մի ամիս, 5 ամիս, մի տարի անընդհատ եթե շարունակվավ, արդեն քո համար կդառնա դա ճիշտ։ Ես գիտեմ մի եղբոր Հայաստանում էր դա հələ ծխում էր ինքը։ Ու ինքը արդարացնում էր, որ ծխելը կարելի է։ Ինչքան էլ կարելի լինի ինքը միաբանությունը խախտում էր։ Ոչ մեկ չի ծխում, դու էլ մի ծխա։ Ամար ոչ մեկ մազերը սենց չի թողում, դու էլ մի թող։ Մազերը երկար, մազերը թողելու մեջը ոչ մի բան չկա։ Բոլորը եկեղեցում գլխներին շոր են գցում, դու էլ գցա։ Օրինակի համար միաբանությունը խախտել չպետք է լինի։
Միաբանություն, եթե միաբանության մեջ ես, ղևտացի ես, եթե աստուծառայության մեջ ես, միաբանությունը խախտվում այդ դեպքում արդեն։ Դրա համար, եթե մենք հավատքի ժողովուրդը դուրս ենք եկել պղտությունից, Եգիպտոսից, մեր միջի հատկություններից չար, ապաշխարել ենք ու հանգարց այդ չար հատկությունների հետ խնամություն անենք նորից, փուշ ու տատասկու որոգայթու մեր աչքերի մեջ փուշ առնելու արդեն։ Անընդհատ տանջվելու ենք մեր ապաշխարության ընթացքը անընդհատ բանալնելու։ Անընդհատ սայթաքելու ենք ու մի օր էլ դառնալու ենք նրանց պես, դառնալու ենք իրանց աստվածների պաշտենք։ Էսի խորհրդով ասեցի ես։ Այսինքն դառնալու ենք իրանց պես, բայց մտածենք մենակ մեր անունին լինի, մեր անունը լինի, որ մենք հավատացյալ ենք, բայց մեր գործով, մեր կյանքով նմանվելու ենք իրանց հետ։ Մեր հավատքի ճանապարհը ուղիղ չի լինելու, Աստծո առաջին։ Սա է ուզում ասել Աստվածը։ Սա է Հեսուի գիրքը, սիրելիներ։ Սա է Հեսուի գիրքը, ինչ որ կկարդաք Հեսու այդ գրքի մեջ, իմացեք, որ փրկիչը, Աստծո խոսքը ձեզ առաջնորդում է, ձեզ տեղավորում է խոստացյալ երկրի մեջ։ Դեպի ազգահամարներ կա, թագավորություններ կա, ինչքան թագավորների գրավեց Հեսուն ավեր, ինչքաններին սպանեց։ Դրանց անունի թարգմանությունները, որ կարդաք, ով չունի նորից եմ կրկնում, ես կուղարկեմ, գրեք, մենակ ուզեք։ Ես չգիտեմ ում ուղարկեմ ոնց բան անեմ։ Այս անունների թարգմանությունով երբ որ կարդում ենք բոլորը, մենք տեսնում ենք, որ չար են բոլորը, չար նշանակություն ունի այդ անունները։ Եվ Հեսուն ավեն Իսրայելի ժողովուրդը, հավատքի ժողովուրդը սպանում այսքան 31 թագավորի, 30 թագավորից տեղա սպանում, գրավում է, բարի հատկություններին Բենյամինի ցեղին դնում է այս թագավորության վրա որ բաների։ Սա մտքեր են, սա սենց հիանալի մտքեր են, որը մեր ապաշխարության կյանքի ընթացքում շատ կարևոր է։ Շատ կարևոր է, եթե դուք մի հատ հայտություն ստանաք, չէ, այդ անունի թեկուզ թարգմանությունով ձեր միտքը լուսավորվի, բացվի, չէ, դուք իմացիք լիքը մեղքերից ազատագրվելու եք։ Առանց ծոմ պահելու, առանց աղոտ կանելու, առանց չարչարվելու, այդ լուսավորությունը, այդ հայտությունը ձեզի տանելու է սրբության մեջ, այն մեղքերը վանվելու են ձեզանից։ Վանվելու են այդ մեղքերը ձեզանից, սիրելի քուրս եւ եղբայրս։ Դրա համար ավելի շատ դուք աշխատեք Պողոս Առաքյալն ասում է, ես ավետարանը նոր ուխտը գրեցի, եթե ոչ այնպես, այլ Քրիստոսի հայտնությունով է գրել։ Այն խոսքի հայտնության վրա է հիմնված ավետարանը։ Պողոս Առաքյալը չի նստել մտածելու, ոնց որ այսօր են շատերը քարոզանում, պետք է սիրեք եղբայրներին, պետք է սենց անենք, բայց այդ պետք է սիրելը ես ուզում եմ սիրեմ, բայց չեմ կարեմ։ Ես կարամ սիրեմ այս ժամանակ, երբ որ այս խոսքը Քրիստոսը հայտնվի իմ մեջ, խոսքի հայտնությունը հենց եկավ իմ մեջ, անկախ ինձանից սիրելու եմ իմ ճշտամուն մինչև անգամ։ Դրա համար ասես խոսքի հայտնության վրա ես գրեցի ավետարանը ես։ Մնում է մենք էլ այսօր խոսքը կարդանք, հայտնություն ունենանք, Քրիստոսը հայտնվի, որ մենք հասկանանք, որ մենք ապաշխարենք, որ մենք մտնենք արդեն խոստացյալ երկիրը։ Մի խոսքով, այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված սիրելի քորիս եւ եղբայրս, եղեք օրհնված հայտնություններ, միշտ ունեցեք հայտնություններ, ուղիղ խոսքը, ուղիղ գիրը սպանում է։ Ձեզ ճանապարհի կեսին կթողի ուղիղ խոսքը, ամոթով կթողի։ Իսկ հայտնությունը, այդ ուղիղ խոսքի տակի հայտնությունը, որը հավիտենական կյանք է, որ Հիսուս Քրիստոսն է, նա կփրկի ձեզ, նա կտա ձեզ խաղաղություն, սեր։ Փորձեք, ճաշակեցեք ու տեսեք, ասում է, որ Տերը քաղցր է, Տերը բարի է, իսկ Տերը հոգի է, իսկ Տերը ուզում է հոգով ու ճշմարտությունով իրան երկրպագենք։ Լավ, շեղվենք թեմայից, այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։